Բարև ձեզ, հարգելի հեռուստադի տողներ։ Գաղտնի թղթապանակում այսօր անդրադառնալու ենք 20-րդ դարի հայ գրականության տաղանդավոր դեմքերից մեկի՝ Նաիրի Զարյանի կյանքին ու գործունեությանը։ Այս գրողի անունը տարբեր առիթներով հիշատակվել է բացասական իմաստով, սակայն այսօր քննության նյութ ենք դարձնելու ոչ թե Նաիրի Զարյանի հայ գրականության մեջ ունեցած անորանալի ձեռքբերումները, այլ անդրադառնալու ենք գրողի կյանքի այն ժամանակահատվածին, որը դեռևս ամբողջապես ուսումնասիրված և բացահայտված չէ։ Այսօրվա հաղորդման ընթացքում ձեզ ենք ներկայացնելու Նաիրի Զարյան հասարակական գործչին, նրա կյանքին առնչվող մի շարք փաստաթղթեր, որոնց ուսումնասիրումը և ճշմարտության վերհանումը ժամանակի և պատմության պահանջն է։ Նաիրի Զարյանը ծնվել է 1900 թվականի դեկտեմբերի 31-ին Արևմտյան Հայաստանի Վանի վիլայեթի Խարակոնիս գյուղում, ծանր մանկություն է ապրել։ 1915 թվականին թուրքական յաթաղանից հալածված հազարավոր հայրենակիցների հետ միասին Զարյանը գաղթում է Արևելյան Հայաստան, ապրում որբանոցում, այնուհետև ստանում է համասարանական կրթություն և դառնում ճանաչված գրող։ Երբ գաղթից հետո, մեծ եղեռնից հետո նա տեղափոխվեց Արևելյան Հայաստան և դարձավ հերթական որբանոցային բանաստեղծը, նրա առաջին գործը եղավ առաջին զգացողությունները կապվում են Տերյանի անվան հետ։ Տերյանական ներշնչանքով որբանոցային կյանքի այսպես մղձավանջի մեջ բանաստեղծություններ էր գրում։ Դա մինչև 22 թվականը։ Բայց արդեն 22 թվականից հետո, երբ նա դարձավ Հայաստանի պրոլետարական գրողների ասոցիացիայի պարագլուխներից մեկը, իրեն հրճակեց պրոլետ գրող Հակոբ Հակոբյանի գործի շարունակող, և այդպես մնաց ամբողջ 20-30-ական թվականներին։ Թեև Նաիրի Զարյանը հայ գրականության մեջ հայտնի է նաև հայրենասիրական բանաստեղծություններով, այդուհանդերձ նա նույնպես չէր կարող տուրք չտալ ժամանակին և ստիպված էր գրվածքներ ձոնել Ստալինին։ Ահա, որբանոցից եկավ, դուրս եկավ, առաջին գործերը, որ գրեց, արդեն որպես պրոլետարական բանաստեղծ, գրեց «Էյ, դու հեռացել ես, արդեն դու անցել ես գյուղիմ հայրենի, Խարակոնիս»։ Մարդիկ կարոտից մղկտում էին, որ իրենց հայրենի գյուղն են կորցրել։ Նաիրի Զարյանը հպարտ, երջանիկ ասում էր «Էյ, դու արդեն հեռացել ես ու բանի պետք չես»։ Այստեղից էլ սկսում է խզումը։ Հեշտ չի եղել Նաիրի Զարյանի կյանքը, որովհետև ամբողջ 1920-ից 30-ական թվականներին նա մշտական գրական խմբակային պայքարի մեջ էր ժամանակի խոշորագույն գրողների մի խմբի հետ, որի մեջ էին Եղիշե Չարենցը, Աքսել Բակունցը, ինչպես նաև Գուրգեն Մահարին, Մկրտիչ Արմենը և ուրիշներ։ Իսկ Զարյանը տարիներ շարունակ լինելով Հայաստանի պրոլետարական գրողների ասոցիացիայի կազմում, 1930-ական թվականների լարված օրերին հակադրվեց իր գրչակից ընկերներից ոմանց հետ, երբեմն նրանց անվանելով ժողովրդի թշնամի։ Հնարավորությամբ շատ հախորն մարդ է եղել և ակտիվ։ Այն ժամանակ, երբ համակրանքներ ուներ տաշնակության հանդեպ, պայքարել է խորհրդային կարգերի դեմ, փետրվարյան ապստամբության ժամանակ, նա կռվել է տաշնակցական ջոկատների կազմում 1921 թվականին։ Հետո, երբ համոզմունքները փոխվել են, դարձել է կոմունիստ, դարձել է ակտիվ, իսկ որոշ ժամանակ մոլերանտ կոմունիստ, որը և հետք է թողել նաև կենսագրության մեջ, երբեմն բավական տհաճ հետք է թողել։ 1930-ական թվականների սկզբներին շատերի հետ միասին հետապնդվում էր նաև Նաիրի Զարյանը, սակայն նա կարողացավ ճիշտ ժամանակին կողմնորոշվել, խույս տալով հետագա ճակատագրական դեպքերից, առաջնորդին ձոնելով հանրահայտ Ստալին բանաստեղծությունը։ Եվ իմ չքնախ, Հայաստանի ծաղկածիծաղ լեռներում իր նոր աշխարհն է կառուցում քեզնով լեցուն մի սերունդ, և ես նրա ծոցից ելած մի խանդավառ բանաստեղծ բերում եմ քեզ իմ երջանիկ ժողովրդի սերը մեծ, երգում եմ քեզ, մեծ Ստալին, դու հարազատ ամենքին, դու մարդկային երջանկության ճարտարապետ ու դարբին։
Ստալինին զոնված այս տողերը Զարյանը չեր գրել բացառապես առաջնորդին սիրաշահելու նպատակով։ Կարելի է ենթադրել, որ Նաիրի Զարյանը հավատով է գրել այս տողերը, թեև հոգու խորքում ժամանակը տագնապ էր առաջացրել։ 1937 թվականի նոյեմբերի 15-ին գրողը հեռացվեց կոմունիստական կուսակցությունից և մինչև 1938 թվականի փետրվարի 10-ը ստիպված էր արդարանալ, խոսել իր ընկերների դեմ։ Կրեմլում տեղի ունեցավ հայ աշխատավորների հանդիպումը Ստալինի հետ կապված Հայաստանի խորհրդայնացման 15-ամյակի հետ։ Նարի Զարյանը նախատեսված չէր։ Այսպես ահաբեկելով Խանջյանին, մի տեսակ ուժի դիրքերից, չգիտես ինչ ձևով նա կարողանում է թափանցել Կրեմլ։ Կրեմլում կարդում է իր Ստալին հանրահայտ բանաստեղծությունը, որը նախորդ սերունդները անգիր գիտեին։ Եվ չանցած մի երկու շաբաթ, 1936 թվականի հունվարի սկզբներին, նա արժանանում է Լենինի իշխանշանի։ Ներկայումս հասարակական քաղաքական կազմակերպությունների փաստաթղթերի պետական կենտրոնական արխիվում Նաիրի Զարյանի կյանքին ու գործունեությանն առնչվող փաստաթղթերը պահվում են 3 առանձին թղթաբանակներում։ Այսօր մեր ձեռքի տակ են բավականին մեծ թվով փաստաթղթեր, որոնք հնարավորություն են մեզ տալիս լույս փռել Նաիրի Զարյանի կյանքի այն ժամանակահատվածի վրա, որը առավելապես հայտնի է երկրորդ կյանք անունով։ Կուսակցությունից Նաիրի Զարյանի հեռացման համար առիթ էին հանդիսացել ժամանակին բնորոշ մի քանի մեղադրանքներ։ Առաջին, 1919 թվականին եղել է ռամկավար կուսակցության աշակերտական միության անդամ։ Երկրորդ, 1920 թվականին Կարսի անկման կապակցությամբ ռազմիկ թերթում բանաստեղծություն է տպագրել նվիրված գնդապետ Մազմանյանին։ Երրորդ, 1921 թվականին Հայաստանում բռնկված քաղաքացիական կռիվների ժամանակ Ախտայի ճակատում կռվել է բոլշևիկների դեմ։ Չորրորդ, հայ կինոյի ժողովում առաջարկել է ֆիլմ նկարահանել Անդրանիկի մասին որպես հայ Չապաև։ Նկատենք, որ Անդրանիկի մասին ֆիլմ նկարահանելու առաջարկը կարող էր Նաիրի Զարյանի կենսագրության լավագույն էջերից մեկը դառնալ, եթե ինքը չհրաժարվեր, չասեր Բաքունցն է մոգոնել և զորավարի սուրը չհամարեր Արնախում։ Այս մեղադրանքների դեմ Զարյանն ունի իր փաստարկները, պահվում են նաև ժամանակի վավերագրերը։ Շարինցի հետ նա վիճել է, բայց միշտ ընդունել է Շարինցի մեծությունը։ Բաքունցի հետ հարաբերությունները շատ ավելի բարդ են եղել։ Ինքը ակնհայտորեն սխալ է գնահատել Բաքունցին, հետո ինքը հետմահորդ հրապարակված գրառումներում ընդունել է այդ փաստը, որ ինքը սխալ է գնահատել Բաքունցի արձակի նշանակությունը, բայց բացի զուտ գրական իմաստով սխալ գնահատականից, Զարյան իրեն վատ է պահել Բաքունցի բանտարկված ժամանակ։ 1929 թվականին իր դեմ ուղված մեղադրանքների կապակցությամբ Զարյանը գրել է հետևյալ բացատրագիրը. «Ես քաղաքացիական կռվին մասնակցել եմ ընդդեմ բոլշևիկների միանգամայն կամավոր կերպով։ Այս ես ամեն տեղ և ամեն ժամանակ հայտարարել եմ։ Գնացել եմ Ախտայի ճակատ իբրև շարքային զինվոր։ Հաջորդ օրը գնացինք կռվի, բայց կռիվը դեռ չսկսված, վերջացավ, որովհետև մեր թնդանոթաձիգն ու պուլիմետչիկը դավաճան դուրս եկան։ Ես գրել եմ միայն մի բանաստեղծություն Կարսի անկման արթիվ, նվիրված դաշնակ սպա Մազմանյանին, որին ես բոլորովին չեմ ճանաչել։ Այդ բանաստեղծությունը նեղ ազգայնական անկումային տրամադրությամբ է գրված։ Նաիրի Զարյան, 1929 թվական, 9 նոյեմբերի։ Նարի Զարյանի առաջին բանաստեղծությունները, բանաստեղծական գրքերը շատ տխուր տպավորություն էին թողնում, հագեցած էին քաղաքականությամբ ժամանակի, պրոլետարիատի դիրքերից վերաբերմունք շատ այլ հարցերի նկատմամբ։ Այդպիսին էին Հրանուշը պոեմը, Չին աղջիկ պոեմը, Ջրանցկի կապույտ երկրում գիրքը։ Սրանք ձախորդություններ էին այն քնարական նուրբ շնչից հետո, երբ նա ուներ որբանոցային կյանքում, որբանոցային գրականության մեջ։
Ով եմ ես, խորագրի ներքո, Նաիրի Զարյանը 1937 թվականին մի ընդարձակ նամակ է գրում, որտեղ մասնավորապես ասում է. 1931 թվականին ես գրեցի գյուղատնտեսության արդյունաբերության սոցիալիստական վերակառուցմանը նվիրված բանաստեղծությունների և պոեմների շարք, գովերքեցի մեր կուսակցության գլխավոր ուղղությունը, ծաղկեցի աջ ու ձախ թեքումները, արտացոլեցի մեր բանվորների և կոլտնտեսականների խանդավառությունն ու հերոսությունը։ Նույն տարի ես գնացի Դոնբաս, ծանոթացա արդյունաբերական հսկաների հետ և գրեցի «Չուգուն» պոեմը, որի մեջ ես գովերգում եմ Դոնբասի աշխատավորության հերոսական խանդավառությունը։ Նաիրի Զարյանը կոմունիստական կուսակցությանն անդամագրվել է 1937 թվականի դեկտեմբերի 2-ին։ Այսօր մեր ձեռքի տակ կա մի նամակ, որը գրողը թվագրել է հենց նույն օրը, դեկտեմբերի 2-ին։ Այն ծայրից ծայր լույս է սփռում շատ հարցերի վրա։ Իրականում այս նամակը շատ հարցերի պատասխաններ է տալիս։ Այստեղ զգացվում է ժամանակի շունչն ու ձեռագիրը, ի վերջո չմոռանանք, թե երբ է այն գրվել։ Խոսքը տխրահռչակ 37 թվականի մասին է։ Հանրահայտ նամակում Նաիրի Զարյանը շարունակում է իր աշխատանքի, իր սխալների և իր թշնամիների մասին գրել։ Նամակում կարդում ենք. 1934 թվականին, երբ հակահեղափոխական գրողները հանդես եկան մի առանձնահատուկ լկտիությամբ և աշկարա քարոզում էին իրենց նացիոնալիստական, տրոցկիստական գաղափարները, երբ նրանք լինչի դատաստան տեսան բոլոր նրանց հետ, ովքեր կուլտուրայի, հատկապես գրականության հարցերում փորձում էին պաշտպանել Լենինյան Ստալինյան գիծը, կատաղի խանջանականության այդ օրերին ես գրեցի հենց իր Խանջանի և նրա ոհմակի դեմ ուղված պոեմների ու բանաստեղծությունների շարք։ Մեկ այլ գործեր նրա հացավան վեպը, որի առաջին հատորը լույս տեսավ 37 թվականին։ Դարձյալ ձախողված մի գործ, դարձյալ ձախողված այն առումով, որովհետև պատկերները սխեմատիկ են։ Հետագա շրջանում Նաիրի Զարյանի գրական կյանքում փոփոխություններ տեղի ունեցան։ Արդեն պատերազմի տարիներին ակնհայտ դարձավ նրա ձիրքը, շնորհքը, քնարական բանաստեղծություններ, հայրենասիրական բանաստեղծություններ։ Դրան հաջորդեց արագ գեղեցիկ դիցապատմական ողբերգությունը, որը լավագույն գործերից մեկն է՝ հիշարժան, պիտանի, օգտական մի ստեղծագործություն։ Արդեն 46-54 թվականներին դարձյալ ձախողումներ եղան, որովհետև Կենտկոմի հատուկ որոշումներ ընդունվեցին քաղաքականության վերաբերյալ, և պատկերը լավ չէր, նույնը Նաիրի Զարյանի ստեղծագործության մեջ։ Այսօր տասնամյակներ անց Նաիրի Զարյանի վերոհիշյալ նամակի ուսումնասիրությունը նորովի է բացահայտում և լույս սփռում մինչ օրս անորոշության մեջ հայտնված բազմաթիվ հարցերի վրա։ Մենք ներկայացնում և համադրում ենք փաստերը, իսկ դրանք դարձյալ Նաիրի Զարյանի նամակից են։ Հայաստանի խորհրդային գրողների առաջին համագումարում ես հանդես եկա ճառով և բազմաթիվ փաստերի վերլուծության հիման վրա ցույց տվեցի Չարենցի, Բակունցի, Ալազանի, Մահարու, Թոթովենցի, Արմենի, Սուրխաթյանի և մյուսների գրքերում և հոդվածներում առկա նացիոնալիստական տրոցկիստական գիծը։ Համագումարի լսարանի կողմից իմ ճառն ընդունվեց բազմակի ծափերով։ Պողոսյանը, ներկայիս Լուսժող կոմը, խոստացավ ճառս տպագրել խորհրդային Հայաստանում, բայց չտպագրեց։ Միայն Խանջանի ինքնասպանությունից հետո ես այդ ճառը վերածեցի հոդվածի և տպագրեցի խորհրդային գրականություն ամսագրում։ Զարյանի կենսագրության մեջ այսպիսի տհաճ, մերժելի էջեր կան, բայց սա մեզ չպիտի խանգարի ամբողջության մեջ ճիշտ գնահատելու Նաիրի Զարյանին, նորից ասեմ, իբրև գրողի և իբրև քաղաքացու։ Իսկ նա ավանդը հայ քաղաքականության զարգացման մեջ բավական մեծ է։ Նրա և բանաստեղծությունը, պոեզիան, և դրամատուրգիան, և արձակը ոչ միայն իր ժամանակին մեզտեղ են կատել, այլև պահպանում են այսօր իրենց արժեքը և ենթադրում դեռ երկար կպահպանեն այդ արժեքը։ Իր հայտնի նամակում Նաիրի Զարյանը բավականին հանգամանալից բացատրություններ է տալիս, որոնց դուք այսօր պետք է ծանոթանաք։ Կծանոթանաք ժամանակն ու մարդկային ճակատագրերը հնարավորինս ճշտությամբ պատկերացնելու համար։ Նամակում Զարյանը գրում է. «Ինչպես հայտնի է, Կրեմլ տանելու համար Խանջյանն ինձ որպես պատգամավոր չէր ընտրել. Պատգամավոր էր Ստեփան Զորյանը, որը և մասնակցեց, իսկ ես Մոսկվայում հանդիպեցի Խանջյանին, հայտնեցի նրան ընկեր Ստալինին տեսնելու իմ ջերմ փափագի մասին և խնդրեցի պատգամավորության կազմում որպես թղթակից ինձ տանել Կրեմլ»։
Նա խոստացավ, բայց ընդունելության վերջին պահին մերժեց. Ես գնացի Կրեմլ, պարետատանը համարեցի և անցագիրս ստացա։ Ես տեսա ընկեր Ստալինին և մյուս առաջնորդներին։ Նրանց կարդացի իմ Ստալին բանաստեղծությունը և դրանով կատարեցի իմ առավելագույն ցանկությունը։ Շատ բնական էր, որ Նաիրի Զարյանը նույնպես շատերի նման ճանապարհներ պիտի որոներ Ստալինյան բռնություններից ազատվելու համար, քանի որ 1953 թվականից հետո մեր առջև միանգամայն այլ Զարյան է ի հայտ գալիս։ ՀԿԲԿ Կենտկոմի քարտուղար ընկեր Ամատունուն Նաիրի Զարյանից 1936 թվին Լենինի շքանշանով պարգևատրվելու արդիվ ես հանդիսավոր խոսք եմ տվել գրել մի ընդարձակ պոեմ առաջնորդի մասին։ Այս խոստումը ես պարտավոր եմ կատարել պատվով և որքան հնարավոր է կարճ ժամանակվա ընթացքում։ Նաիրի Զարյանն իր խոստումը պատվով կատարեց և նույնիսկ գերա կատարեց, գրելով հավերժական գագաթներ, Ստալին, դյուցազնագիրք, Ցարիցինյան դրվագներ գրքերը։ Այնուհետև աստիճանաբար Նաիրի Զարյանի դիրքերը ամրացան։ Նա լույս ընծայեց մի քանի ժողոված ուներ, ամրոց, հարվածներ, որոնք մեկը մյուսից ձախողված գրքեր էին, արդյունաբերական շինարարություն, գյուղի վերակառուցում և այլն։ Գյուղի վերակառուցման է նվիրված նրա Ռուշանի Քարափը պոեմը 1930 թվական։ Շատ այսպես մակերեսային և սխեմատիկ մի ստեղծագործություն, որը գնաց մնաց պատմության մեջ որպես մի փորձ գյուղը պատկերելու կուսակցական դիրքորոշման տեսակետից։ Նաիրի Զարյանի ինքնապաշտպանական նամակը ըստ էության բնութագրում է հեղինակին և շատ հարցերի պատասխաններ է տալիս։ Զարյանը գրում է. «Հիմա ինձ չեն հրատարակում, թույլ չեն տալիս լսարաններում կարդալ բանաստեղծություններ։ Դուրս է գալիս, որ Գեղամ Սարյանը, Աղավնին, որոնք Չարենցի և Ալազանի հետ մեկտեղ պայքարել են ընդդեմ խորհրդային գրականության, ընդդեմ ինձ, հոկտեմբերյան տոնակատարությունների համար գրողների միության կողմից իրաշխավորվում են ելույթների, իսկ Նաիրի Զարյանը արժանի չէ վստահության. Չեն տպագրում Ստալինին զոհված իմ նոր պոեմը. Կանգնեցրել են իմ վեպի կազմարարական աշխատանքը, կանգնեցրել են 7000 տող ընդգրկող իմ բանաստեղծությունների ու պոեմների նոր ժողովածուի տպագրությունը, հանել են իմ նյութերը դասագրքերից, թույլ չեն տալիս հազարավոր երիտասարդների հոկտեմբերյան տոնակատարությունների ժամանակ արտասանելու իրենց այնքան ծանոթ բանաստեղծությունները։ Ինչու, ով եմ ես, թշնամի, գրում է Նաիրի Զարյանն իր նամակում։ Նա պոեզիան 20-րդ դարի հայ պոեզիայի միանգամայն ինքնուրույն մի հատվածն է, շատ հետաքրքրական, բազմաթիվ բանաստեղծություններ կան, որոնք իմ կարծիքով պիտի մնան 20-րդ դարի հայ բանաստեղծության ոսկե ֆոնդում։ Զարյանը ստեղծում է մի քնարական հերոս, որը նորություն էր մեր քաղաքացիական մեջ, և որոշ իմաստով Չարենցի քնարական հերոսի շարունակությունն էր, մի քնարական հերոս, որը զգում էր այս աշխարհը, սիրում էր, և նա արձագանքի մեջ այս աշխարհի հանդեպ ինչ-որ առնական տղամարդկային բան կա, որը բանաստեղծության մեջ այդքան հաճախ չի հանդիպում։ Նաիրի Զարյանը 1937 թվականին գրած իր հայտնի նամակն ավարտում է հետևյալ տողերով. «Ինչու, ով եմ ես, թշնամի, ինչ է ինձ կարող է կապել հին աշխարհի հետ, թշվառությունը, կարիքը, կուլակների մահակները, մաուզերիստների մտրակը, անհուսությունը, չէ՞ որ այդ ամենից ինձ ազատագրել է մեծ հեղափոխությունը, որն ինձ գյուղական բատրակից առաջ քաշեց որպես հանրապետությունում հայտնի բանաստեղծ. Միթե հասկանալի չէ, որ ես թշնամական պրովոկացիայի զոհ եմ. Ես չեմ կասկածում մեր բոլշևիկյան ճշմարտության հաղթանակին, բայց ես ցանկանում եմ հեղափոխության մեծ տոնին մասնակցել կուսակցության ազնիվ անդամի և բանաստեղծ բոլշևիկի ամբողջ ձայնով. Ես ցանկանում եմ տպագրել նոր պոեմ մեծ Ստալինի մասին։ Ահա այսպիսի տողերով է ավարտում Նաիրի Զարյանը իր հայտնի նամակը։ Նաիրի Զարյանը մեկ անգամ չէ, որ խոստովանել է իր վրիպումները։ 1955 թվականին անհատի պաշտամունքի հաղթահարման օրերին նա առանց վարանելու գրեց հետևյալ տողերը. «Ես մոլորվել եմ շատ անգամ, դու ինձ ներիր իմ ժողովուրդ, խաբել են ինձ կանչերը սուտ, ես մոլորվել եմ շատ անգամ»։ Նաիրի Զարյանը 10-ից ավելի խայտառակագույն հոդվածներ է գրել Աքսել Բակունցի դեմ, մեղադրել նրան նացիոնալիզմի մեջ, նրան համարել
իժ նրան համարել այս այն դաշնակցական խմբապետ եւ այլն այն ժամանակ այդ բառը այդպես այդ դա համարվում էր մեղադրանք Բակունցի գլուխը տարանկերան Բակունցը բանտում էր չէր կարող պաշտպանվել Նարիզարյանը նրա դեմ դեռ հոդվածներ էր գրում սա ամոթալի բան էր գրողի համար այն էլ կար քրական նախանձը կար քրական քենը քրական ոխը որովհետև նրանք ունեցել էին բանավեճ եւ այդ բանավեճը միայն խոսքային չեր եղել նաեւ ընդհարման պահ էր եղել 1934 թվականին Իսկ ավելի ուշ 1968-ին գրած «Սպասում եմ քեզ» գրքում Զարյանը աշխարհին հրաժեշտ տալուց առաջ զղջման խոսքեր է ասում։ Այդ խոսքերը նա ասում է լռության աքսորից վերադարձած եւ իր փառքի պատվանդանին բարձրացած Չարենցին։ Այդ խոսքերը նա ասում է ժողովրդական հերոս Անդրանիկին։ Անդրանիկի ազատարար սուրը ժամանակին համարել էր Արնախում, իսկ հիմա եկել էր սխալները սրբագրելու ժամանակը։ Կիզում է հարցը ինձ եւ ես նայում եմ ետ եւ կանգ առ խոցված ամոթահար։ Զիտարիներ առաջ, երբ ես դեռ խակ էի, անգետ, երբ դեռ այգաբացի մշուշն էր իմ հոգում, հիմարաբար, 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 քո սուրն ինքնապաշտպան ես անվանել եմ Արնախում։ Այս ամենը վկայում է, որ Նաիրի Զարյանն ըստ ամենայնի հասկացել, ընդունել եւ խոստովանել է իր սխալները։ Եվ այսօր այնքան էլ ճիշտ չէր լինի Նաիրի Զարյանին պաշտպանել Նաիրի Զարյանից։ Միգուցե գրողի ստեղծած գրականությունը դառնա նրա պաշտպանը, այն գրականությունը, որն այսօր էլ ապրում է եւ ապրեցնում Նաիրի Զարյան գրողի անունը։ Իջնում ես հայոց լեռներեն, ինչպես թեթևոտ մեր պախրան։ Նազանգդ այնպես Նաիրյան, հմայքդ այնպես հայերեն։ Իջնում ես հայոց լեռներեն, ինչու՞ ես խոսում հայերեն։ Նորքից ես թռել դու իմ լոր, զանգուն է երգել քեզ օրոր, մասիսն է հսկել վեհորեն, ինչու՞ ես խոսում հայերեն։ Երբ Նաիրի Զարյանի անունը տալիս են, մենք ամջապես հիշում ենք 30-ական թվականները։ Այդ իմաստով ես պիտի ասեմ, մենք բոլորս, գուցե մեզ մի մասը, դեռ 30-ականների պատանդն ենք։ Եվ չենք կարողանում ազատվել ահա այդ մթնոլորտի թելադրանքից։ Անպայման պիտի ասենք, կամ Զարյանը, ինչպես էին այն ժամանակ ասում 30-ական թվականներին, ժողովրդի թշնամի եմ, կամ չգիտեմ, հավատարիմ կոմունիստի։ Հիմա էլ նույն մոտեցումն է, միայն պլյուս մինուս նշաններն են փոխվել։ Եվ այսօր շատ ավելի հեշտ է ասել, որ Նաիրի Զարյանը ժողովրդի թշնամի է, հայ ժողովրդի թշնամին է, այս երբ վատ է պահել Չարենցի Բակունցյան դեմ, քան թե հանգիստ խոսել Զարյանի իրական արածի, նա ժառանգության, նա թողածի նշանակության մասին։ Մենք յետին թվով, եթե ուզում ենք ամեն ինչ գցել իր արժեքները գցել իր ընտունի մեջ եւ ամեն ինչի տալիս ճիշտ անունը, պետք է բան լինենք, ուղամիտ լինենք, հստակ լինենք եւ ճշմարտությունը պատմության բացահայտենք օր առ օր ժամ առ ժամ։ Սա մեր խնդիրն է։ Մեր հասարակական քաղաքական ամենադժվարին շրջաններից են եղել նախորդ դարի 30-ական թվականները։ Տարիներ, երբ անխափան աշխատող պետական մեքենան մարդկանց հանեց իրար դեմ, մեկին դարձնելով զոհ եւ աքսորական, մյուսին լրտես եւ զրպարտիչ, որովհետեւ կյանքի ու մահու պայքար էր, մարդկությանը երբևէ հայտնի ամենաստոր միջոցներով եւ ձևերով։ Դեռևս բազմաթիվ ուշագրավ փաստաթղթեր, որոնք առնչվում են խորհրդային տարիների հասարակական քաղաքական գրական կյանքին, օր առաջ ուսումնասիրման եւ բացահայտման կարիք ունեն։ Այդ նյութերը մենք կուսումնասիրենք մեր հաջորդ հաղորդումներում։ Ձեզ հետ միասին։ Իսկ այսօր այսքանը, մինչ նոր հանդիպում։